Ապրիլի 6-ին ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը։ Մասնակցում էին ոստիկանության բոլոր տարածքային ստորաբաժանումների ղեկավարները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին մի շարք ուղղություններով աշխատանքները ողջ ծավալով և արդյունավետ կազմակերպելու հարցեր։ Անդրադառնալով ոստիկանության մարմիններին առաջադրված խնդիրներին, Հունան Պողոսյանը նշեց, որ դրանց իրականացման գործում անձնակազմը դրսևորում է անհրաժեշտ պրոֆեսիոնալիզմ ու կատարողականություն։ Ստորաբաժանումների ղեկավարներն ըստ տարածքների մանրամասնեցին կատարված աշխատանքն ու ներկայացրին մի շարք առաջարկներ։ Խորհրդակցության ավարտին Հունան Պողոսյանը կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ տվեց մասնակիցներին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 5-ից 6 ընկած ժամանակահատվածում հարաբերությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 8 դեպքից բացահայտվել է 7-ը։ Բացահայտվել է գողության 7 և խարդախության 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ավազակային հարձակման 1 և գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ է 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Փետրվարի 25-ին անհայտ անձինք տեխնիկական միջոցների գործադրմամբ մտել էին Ավանի Սայաթնովա թաղամասի շենքի բնակարաններից մեկն ու գողացել հեռուստացույց։ Գործի քննությամբ ձեռք է բերվել շենքում տեղադրված անվտանգության տեսախցիկի տեսագրությունը, ուր երևում են գողությունը կատարած անձինք։ Նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք զանգահարել 011 63 28 64 102 հեռախոսահամարներով կամ դիմել ոստիկանության նոր նորքի կամ մոտակա բաժին։ Ոստիկանության Նաիրիի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1936 թվականին ծնված Վարդիթեր Սիմոնյանը, որը մարտի 30-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Վարդիթեր Սիմոնյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Նաիրիի կամ մոտակա բաժին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունը հայտարարում է ընդունելություն ռազմականացված ստորաբաժանումներում աշխատանքի անցնելու համար մինչև 65 տարեկան Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, որոնք նախկինում ծառայել են Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում, պաշտպանության նախարարության համակարգում և ազգային անվտանգության ծառայությունում և իրենց առողջական տվյալներով ի վիճակի են կատարելու պահպանության ռազմականացված ստորաբաժանումների վրա դրված պարտականությունները։ Աշխատանքային պայմաններին նախկին աշխատակիցները կարող են ծանոթանալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության ենթակա պահպանության բաժին բաժանմունքներում ըստ բնակության վայրի։ Խնդրվում է ներկայանալիս ունենալ անձնագիր, զինվորական գրքույկ և ուսման վերաբերյալ փաստաթուղթ, ատեստատ կամ դիպլոմ։